Երբ որ նախագծի մասին խոսակցությունները գնում էր, ինձ թվում էր, որ խոսակցությունների հիմնական մեխը պետք է լինի 44-օրյա պատերազմի քննիչ հանձնաժողովի ծանրաբեռնվածության թեման, բայց մենք մասնակից չենք եղել քննարկումներին, ինչ-ինչ պատճառներով տեղեկացված չենք եղել, չենք եղել, կներեք, այսինքն ես ուզում եմ ասեմ, որ 6 պլյուս 6-ը մենք քառորիայի ժամանակ հասցրել ենք, խիստ ծանրաբեռնված աշխատելով։ Մեր փորձագիտական կարողությունները, պարոն Թունյան, մենք ավելացրել ենք գտնելով ինչ-որ այսպես ճանապարհներ փորձագետների լրացուցիչ ներգրավման համար։ Գործադիրի հետ կարողացել ենք էֆեկտիվ կոմունիկացվենք, նաև փորձագիտական կարողությունների առումով։ 44-օրյան դա աննկարագրելի մեծ ծավալ է։ 6 ամիսը մենք կանցնենք, բայց արդեն փաստաթղթերի ծավալից ելնելով ես կարող եմ ասել, որ 6 ամիս հետո 1 տարի խիստ անհրաժեշտ է լինելու մեր հանձնաժողովի համար։ Եվ պարոն Վարդանյանի ասած ձևաչափը, պարոն Բագրատյան, դա երևի լուծում է, որը նաև կներառի նմանատիպ ծավալների մեջ ներգրաված հանձնաժողովի համար։ Այսինքն 6 պլյուս 1 տարին լուծում է անցումային դրույթների այս խնդիրը։ Եվ ես կուզեի, որպեսզի կառավարությունն էլ, պարոն Մինասյան, ես կուզեի, որպեսզի կառավարությունը, Արտահայտության նախարարությունը քննիչ հանձնաժողովների ձևաչափերը նաև ոչ թե իտալական քաղաքական տրամաբանության շրջանակներում, այլ մեր Հայաստանի իրողությունների շրջանակում։ Մեր հասարակական պահանջ կա, որ ստեղծվեց կոնկրետ այս հանձնաժողովը, իսկ այս հանձնաժողովը նաև սահմանադրական պահանջի շրջանակներում է գործում։ Խոսքը պաշտպանության և անվտանգության հանձնաժողովի մասին է։ Եվ խնդրում եմ անցումային դրույթների հետ կապված տեսակետները հստակեցվի հանձնաժողովի առաջարկողի և պետաիրավական և պաշտպանության հանձնաժողովի հետ միասին։ Այսքանը, շնորհակալություն։